Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից որևէ օբյեկտի վերաբերմունք Հայաստանում տեղի ունեցող իրադարձություններին չկա եթե լիներ օբյեկտի վերաբերմունք միայն մի բանի համար միայն այն բանի համար որ այսպես ասած վիրավորանքը իսկ իրականության մեջ կոչ քննադատությունը քրեականացրել են Հայաստանի Հանրապետությունում Freedom House-ից բացի բազմաթիվ կառույցներ սկսած Եվրոպայի խորհրդից պետք է իրենց վերաբերմունքը ցուցաբերեին ել չեմ ասում պատգամավորներին առանց խորհրդարանի համաձայնության ազատությունին զրկելը ել չեմ ասում դատական համակարգի ամբողջովին ընդհարգացնելը Ինձ թվում է, թե այդ էլեկտրոնային մակագրությունների համակարգը այսպես հեշտ ու հանգիստ է եղել եւ բոլորը ցանկացել են, որ այդպես լինի։ Դրանք տարիների տկնաճան աշխատանք էին եւ բազմաթիվ այլ հանգամանքներ։ Եթե մենք սրանց արածի 10% անեինք, երևի 10 հայտարարություն մեզ բաժին կհասներ։ Իսկ սա նշանակում է, որ իրոք նշանակում է, որ դեռևս հանդուրժում են Եվ սպասում են, որ իրենց ակնկալիքները կիրականանան, թե ոչ։ Բայց մենք այդքան շատ ժամանակ չունենք, էլի սպասելու, որտեղ ժամանակը մեր օգտին չի աշխատում։